Հիմնական ուղղությունները այս ծրագրի թերևս սուղված են դեպի հանրային սեկտորը, դեպի հասարակական կազմակերպությունները եւ միավորումները եւ նրանց ռեսուրսների ամրապնդումը։ Իհարկե բաղադրիչ կա նաեւ, որը կապվում է լրատվամիջոցների հետ եւ լրատվական դաշտի կարգավորումների հետ, եւ կարծում եմ, որ այս ամբողջ կոմպլեքսով եւ հանրային բլոկի եւ լրատվամիջոցների այս ծրագիրը էականորեն կարեւորվում է, քանի որ բարձրացնում է եւ ամրապնդում է հասարակական ներկայությունը մեր երկրում որոշումների կայացմանը։ Բնականաբար բոլորիդ հայտնի է, որ իշխանության, պետության որոշումները եւ գործողությունները շատ ավելի լեգիտիմ են լինում այն ժամանակ, երբ դրանք կայացվում են հասարակության մասնակցությամբ, երբ այդ որոշումների քննարկմանը եւ կայացմանը մասնակցում են հանրության ներկայացուցիչները։ Այդ առումով ևս կարեւորում եմ այս ծրագիրը, որովհետեւ մենք փորձելու ենք այս ընթացքում, ծրագրի իրականացման ընթացքում եւ նաեւ հետո բնականաբար հանրության ավելի էֆեկտիվ մասնակից դարձնել պետության քաղաքականությանը, պետության առանձին ծրագրերի քննարկմանը եւ բնականաբար նաեւ որոշումների կայացմանը։